Վիտրաժային ապա կինարով պատոհաններ ավանդական ադրբիջինական տեխնիկայով կատարված շեբեքեն հատուկ մտնոլորդ են ստեղծում։ Մուտքի մոտ հյուրերին դիմավորում են դեռ 1530 թվականին տնկված հոյակապ չինարիները։ Շեխիի խաների պալատ ադրբիջինական ճարտարապետության մարգարիտն է։ Պալատը կառուցվել է 18-րդ դարում, վերապրել է ՀՌԴ-ի իշխանությունների և դարաշրջանի փոփոխություն, սակայն պահպանել է իր ունիկալ գեղեցկությունը։ Դեռ անցյալ դարում շեխին եղել է հայտնի զբոսաշրջային ուղղություն։ Ինչպես նշում են գետները Շեքիի խաների պալատի և Շեքիի պատմական կենտրոնի ընդգրկումը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցուցակում կնպաստի տարածաշրջան այցելել ցանկացող արտասահմանցի զբոսաշրջիկների թվի ավելացմանը։ Շեքիի պալատը ճանաչվել էր դեռ խորհրդային միության ժամանակներից։ Զբոսաշրջիկների երթուղին անցնում էր Շեքիի միջով։ Շեքին հայտնի էր դեռ խորհրդային տարիներին։ Իսկ այժմ դա նոր խթան կհանդիսանա ավելի շատ զբոսաշրջիկներ ներգրավելու համար։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ժամանակակից ճանապարհորդները չեն սահմանափակվում միայն զբոսաշրջային երթուղով։ Նույնիսկ նրանք, ովքեր ընտրում են առողջարարական զբոսաշրջությունը, հասցնում են և հանգստանալ և տեսարժան վայրերին ծանոթանալ և համտեսել տեղական խոհանոցի կերակուրները։ Այժմ Շեքին դարձել է միջազգային մշակութային երթուղիների բաղկացուցիչ մասը։ Այն, որ Շեքին ադրբեջանյան շրջաններից է, որը մեծ թվով զբոսաշրջիկներ է հյուրընկալում, ընդունված փաստ է։ Խոհանոցը, պատմական հուշարձանները այս ամենը նպաստում են այստեղ այցելող զբոսաշրջիկների թվի աճին։ Շեքին ունի զարգացած զբոսաշրջային ենթակառուցվածք, այստեղ ստեղծվել են բոլոր պայմանները, ինչպես բյուջետային զբոսաշրջիկների, այնպես էլ նրանց համար, ովքեր ցանկանում են հանգստանալ առավելագույն հարմարավետ պայմաններում։ Ինչպես նշում են փորձագետները, այսօր Շեքին լիովին պատրաստ է զբոսաշրջային ներուժքի աճին։